Մեր հյուրն է փաստաբան Յուրա Ավայանը, որը կանադառնա Սյունիքում վերջին աղմկարույց դեպքերին, մասնավորապես անադառնանք Գորիսի քաղաքապետի Արուշ Արուշանյանի շուրջ ծավալող իրադարձություններին, բոլորին հայտնի է, որ 2020 թվականին վերջինիս դեմ հաղորդում եղավ իր մտերիմներից մեկը, որ իրեն առևանգել են, ծեծի են ենթարկել, փաստի արդիվ հարուցվել է քրեական գործ, բայց մինչ օրս մենք նկատում ենք, որ նախաքննական մարմինը կարծես թե կաշկանդված է մեղադրանք առաջադրելու քաղաքապետին, պարոնավան դուք այս գործով հանդիսանում եք տուժողի պաշտպան, փորձենք հասկանանք ինչ է կատարվում ներկա պահին, ինչ փուլում եք գտնվում քրեական գործը։ Ներկա պահին քրեական գործը գտնվում է ակտիվ նախաքննական փուլում, մասնավորապես 2020 թվականի արդեն հունիսի 2-ին կատարվել են, սկսվել են արդեն իրականացվել առերես հարցաքննությունները եւ ասեք ում հետ է առերես հարցաքննությունը իրականացվել։ Տուժողին առերեսել են գործով 5 վկաների հետ, այսինքն այդ խանութի անազգանները իսպանի չթվարկեմ, ուղղակի ասում եմ, որ 5 վկաներն էլ աշխատողներն են Արուշ Արուշանյանի, նույն խանութի աշխատողներ, մեկ այլ խանութի եւ այլն։ Առերեսման արդյունքում ուրեմն մի շարք էական հակասություններ նկատվեց, իսկ թե ինչ դա հետո կներկայացնենք, երբ որ նախաքննությունը կավարտվի, բացի այդ առերեսումից հետո պարզվում է, որ դրսից եղել են հավաքված մարդիկ քնչականի դեմը, որոնք վկաներին, այսպես ասած, ուղղորդելով, բացատրելով, թե ով ինչ պարտականություն ունի, ինչ պետք է ներկայացնի, հերթով բարձրացրել են եւ առերեսվել։ Այդուհանդերձ դա էլ չօգնեց, քանի որ առերեսման ընթացքում մի շարք էական հակասություններ առաջացավ։ Ինչ վերաբերում է սպասվելի քնչական գործողություններին, սպասում ենք մոտակա օրերս նաև տուժողի եւ Գորիսի քաղաքապետի միջեւ առերեսումներ, ինչպես նաեւ քաղաքապետի։ Հստակ նախանշված օրը, պարոն Ավայան։ Ոչ, ես պարոն նախանշված օր չկա, բայց կանխատեսում ենք, որ մոտակա օրերս տվյալ գործողությունը կիրականացվի։ Բացի այդ, նաև անդրադառնում, որ թե Սյունիքի մարզում, Գորիսում ղապանում, ինչպես նաև մեզ ասած տեղեկություններով հայտնի է դարձել, որ այդ 5 վկաների փաստաբաններին ֆինանսավորում է հենց քաղաքապետը, ինչպես նաև առերեսման ընթացքում դա նույնպես երևում էր, որ փաստաբանները եւ վկաները կարծես թե իրար հետ մինչեւ այդ կոնտակտ չեն էլ ունեցել, այսինքն շփում չեր եղել։ Այսինքն դուք ամենտավախությունն ունեք որպես պաշտպան, այսինքն ուղղորդված, հա, ուղղորդված փաստաբանները գալիս են եւ վկաները ուղղորդված ցուցմունքներ են տալիս։ Այո, այո, այսինքն շահագրգռվածություն ունենալով, որպես շահագրգիռ անձիկ ցուցմունք են տալիս, փորձում են ստեղծել նույնաբովանդակ բնույթի ցուցմունքներ, սակայն վերջին դեպքերը, այսինքն առերես հարցաքննությունների ընթացքում կարծես թե չստացվեց։ Իսկ ինչ վիճակում է գտնվում հենց անձամբ առայժմ գործով տուժող, հա, անձը, որին ըստեղության տարել էին, առևանգել էին, նաև հրապարակվեց այդ ժամանակ, ընտանիքը մտավախություն ունի, որ իրենց հետ այլ բաներ տեղի կունենան, հիմա ներկա պահին անվտանգության տեսանկյունից ինչ միջոցառումներ են իրականացնում եւ ինչ վիճակում է գտնվում ընտանիքի անդամ։ Ներկա պահին տուժողի տարբերությամբ դեռևս մարտ ամսի որոշակի չափով, այսպես ասած, հանգիստ է, քանի որ քերական կորս կհարուցված, տեսնում է, որ ակտիվ քնչական գործողություններ են կատարվում, այդուհանդերձ որոշակի վախ կա բնականաբար, քանի որ անցել է այդ ամեն ինչի միջով։ Ինչ վերաբերում է, եթե մյուս կողմը փորձեց եւ կփորձի հերքողական բնույթին շուրջ ելույթներ ունենա, այսպես կասեմ, որ ի սկզբանե, երբ որ դուժողը դիմել է մեզ, մենք նաեւ մեր համար առաջ երթին ստուգել ենք իշխանով հիմնավոր իր ներկայացրած եւ համոզվել ենք դրանում, խոսում փաստերի արկայության ներքո, մի շարք փաստեր ներկայացվել է, եւս արկայ են փաստեր, որը ընթացքում նախաքննության ընթացքում կներկայացվի վարույթ ներկայացնող մարմին։ Անվտանգություն ընտանիքի ապահովում են այս ընթացքում, թե դրա առնվազն որպես այդպեսին հատուկ ինչ-որ որոշում կամ գործողություն չի կատարվել, որպեսի ապահովեն, սակայն ավելի անվտանգ այնքանով, որ համոզվել ենք նաեւ այս մի երկու ամսվա ընթացքում, որ դերևս ոչ մի կապ, ոչ մի, չգիտեմ, քայլեր, որ փորձի արվում անվտանգության հետ կապված եւ այլն վիրավորել կամ նեղացնել, չի եղել։ Հետևաբար տուժողը իր մեջ արդեն որոշակի չափով ինքնավստահություն ձևավորել է, որ հանգիստ է, ամեն ինչ նորմալ է։
Այսինքն ընդհանուր առմամբ ունենք ակտիվ արդեն ունես երկուսից ինչպես ասեցիք ակտիվ քնչական գործողություններ են տեղ ունենում եւ առաջիկայում տեսանելի արդեն առաջիկայում ինչպես նշեցիք սպասում է ստեյցիան առերեսում քաղաքապետի եւ արդեն տուժողի հետ նաեւ տեղեկություններ հրապարակեց որ հենց Արուշ Արուշանյանի մայրն է նաեւ հաղորդում տվել իրավապահներին որ գործով նաեւ այս միջադեպի գործով որպես իրենցից այսպես հափշտակված գումար իրեն տուժող ճանաչեն այս մասին եւս կցանկանայի անդրադառնալ ուրեմն այս մասին Արուշ Արուշ Յանյանի մայրը հաղորդում է ներկայացրել Գորիսի բաժին եւ արդյունքում հարուստ Իսկ ձեր գործը քննվում է Սիսիանի բաժին։ Ոչ, Կապանի։ Այո։ Քնչական Կապանի բաժնում եւ արդյունքում հարուսվել է քերական գործ, մեր համար ոչ էս բան անհասկանալի է թե ինչի իման վրա, քանի որ բացառապես եղել է ընդամենը գրավոր տեսքով ներկայացված հաղորդումը։ Եվ հարուսվելուց հետո մենք համապատասխան միջոցներ ենք ձեռնարկել, որպեսզի երկու քերական գործերը միասին եւ քննվի մեկ վարույթում։ Կապանի բաժնում, քանի որ լուրերը նաև պատտվում որ Գորիսի բաժնում, քնչական բաժնում կան անձինք, ովքեր մտերիմ հարաբերությունների մեջ են գտնվում Արուշ Արուշանյանի հետ։ Հետևաբար այդ տեսանկյունից ելնելով, ինչպես նաև գործի օբյեկտիվության, բազմակողմանության եւ լրիվությունը ապահովելու համար ցանկալի է որ գործը քննվի Կապանի բաժնում, սակայն անհասկանալի պատճառներով մինչ այս պահ սույն երկու գործերը քննվում են առանձին։ Դիմել եք իրավապահներին գործերը միացնելու քննությունը, այսպես ասած, փոխկապակցված իրականացնելու համար։ Այո, Գորիսի բաժին դիմել ենք, ստացել ենք մերժման որոշում։ Պատճառաբանությունը, որ այս պահին դեռևս շուտափույթ է նման որոշում կայացնել, այսինքն գործերը միացնել։ Այսինքն այս մասին առաջադրություն կա նաև բարձրացնել, որպիսի քնչական ինչպես նաև մի շարք այլ պետական պաշտոնյաների ուշադրություն դարձնել այս հանգամանքի վրա, քանի որ բնականաբար նաև եթե չճանաչենք զուտ տրամաբանությունից ելնելով, հնարավոր է քաղաքապետը լծակներ ունենա չիպասրում քնչական բաժնի վրա որոշակի անձանց։ Հետևաբար, եթե հաշվի չառնենք նաև խոսակցություններ եւ մարդկանց կողմից տրված ինֆորմացիան, ուրեմն այս դեպքում իմ կարծիքով պարտադիր է որ գործը քննվի այս կապանի կամ եկալ բաժնում։ Կապան։